Բարև սիրելիներս, ինչպես եք, ուրեմն բազմաթիվ խնդրանքներով ես որոշեցի ձեզ հետ կիսվել իմ գաթայի բաղադրատոմսով, այսինքն ես արդեն էի որոշել կիսվել, որ ճիշտն ասեմ, բայց քանի որ տեսա, որ օր-օրի ավելի շատ են կոմենտարիաների բաժնում ավելանում ցանկությունը, որպեսզի ես կիսվեմ փափուկ գաթայի բաղադրատոմսով, որոշեցի ինչքան արագ, այնքան ավելի լավ ձեզ համար, քանի որ ես մի քանի օր առաջ պատրաստել էի, դրա կարիքը չի կարող որ կրկին պատրաստեի, բայց դե որոշեցի այսօր պատրաստեմ կիսվեմ ձեզ հետ, դրա հետ մեկտեղ պետք է գնամ Վարշավիրանոց, ինչու ոչ կտանեմ կհյուրասիրեմ այնտեղի աղջիկներին, նրանք նույնպես մեզ նման հայ են, հայուհի են։ Ուրեմն արագ անցնեմ բաղադրատոմսով, ինչ ա գնում բաղադրատոմսի մեջ ու արդեն ցույց տամ ոնց են պատրաստում։ Ուրեմն մեզ պետք է 350 գրամ կարագ տան ջերմաստիճան, այսինքն փափուկ, որ պետք է դուք կպնեք եւ ինքը սենց փափուկ լինի։ Պետք չի հալածնել, այլ բերել սենյակային ջերմաստիճանի նախընտրելի է։ Ուրեմն կարագը ես ձեզ խորհուրդ եմ տալիս սիրելիներս վերցնել միմիայն լավ որակի ու համով կարագ, որովհետև մեր գաթայի ամբողջ համն ու հոտը տալու է կարագը։ Իհարկե վանիլ է իրագործել կանի, բայց եթե կարագը ունեցավ մի քիչ համ, ուրեմն իմացեք, որ ձեր գաթայի համը չի լինի այն ինչ որ պետք է լինի, որտեղ գաթայի համխմորի մեջ է գնում բավական մեծ քանակի կարագ, համխորիզի մեջ իհարկե։ Ուրեմն կարագ 350 գրամ։ Ստեղ ես ունեմ ֆրանսիական մածուն, չնայած ինքս հայկական մածունել եմ մերում, բայց այս քանի ամիսի մի քիչ ալարկոտ եմ դարձել, որ ճիշտն ասեմ, ու մերանս կորցրեցի գնաց, բայց եթե հաջողվեց գնացինք Հայաստան, ուրեմն մերան նորից կրկին հետս կբերեմ։ Ֆրանսիական մածուն, սովորական մածուն կարող եք վերցնել, տարբերություն չկա, կարևորը մածուն լինի, 600 գրամ, մեզ պետք է գալու 1 կիլոգրամ ալյուրը նորից ձեր ճաշակի, որ ալյուրը որ նախընտրում ենք, դա էլ կլինի, ինչ-որ հատուկ ալյուրներ պետք չի, այս գաթայի բաղադրատոմսի համար վանիլ, երցնում եմ 2 փոքրիկ պակետիկ, արդեն որոշեք, շատ թե քիչ ինքներդ կողմնորոշեք, ես շատ եմ սիրում վանիլի համը, դա միշտ շատ եմ ավելացնում, սոդա 2 չայի գթալ, կամ եթե մի քիչ մեծ է ձեր չայի գթալ, ուրեմն 1.5-ից մի քիչ ավել, հա, ու մեկ էլ մի քիչ աղ, որ համերը բերեն բալանսի, ամբողջ քանակի ապրանքները դա են խմորը ստանալու համար։ Ուրեմն ինչ եմ ես անում, վերցնում եմ միանգամից 1 կիլոգրամ ալյուրը եւ լցնում եմ այն տարայի մեջ, ինչի մեջ որ պետք է խմորը պատրաստենք։ Նայեք սիրելիներս, եթե դուք կասկածում եք ձեր ալյուրի վրա, մտածում եք, որ մեջը կարող է ինչ-որ մի բան լինի, որը որ մաղել է պետք, ուրեմն անպայման մաղեք։ Ալյուրը մաքուր է, մաղելու կարիք չունի, հենց որ ես չեմ մաղում, ավելացնում եմ միանգամից վանիլը, ինչպես ասեցի 2 փոքրիկ պակետիկ, ամեն մեկը 7.5 գրամ, այսինքն 15 գրամ վանիլ, բայց մաքուր վանիլ չի, պեսոկով խառնած է, դրա համար շատ ուժեղ չի, հա, մի փոքրիկ աղ, մի պտղունց, 2 պտղունց, ոչինչ չի անի, եւ վերցնում եմ այսպեսի հայերեն ճիշտ ասած չգիտեմ, վենչիկ, հա, ու ուղղակի ալյուրը սենց խառնելով նախ խառնում եմ վանիլը եւ ալյուրը եւ աղը եւ դրա հետ մեկտեղ ալյուրը ավելի թեթև է դառնում, ավելի փամփիկ հենց ասած։ Եվ այս ամենի մեջ ավելացնում եմ կարագը, մի վարքասիկ չեմ, ազդում ավելես։ Եվ այստեղ ավելացնում եմ արդեն կարագը, ամբողջովին, Այստեղ հագնում եմ ձեռնոցներ, որտեղ սիրում եմ ձեռնոցներով, որպեսզի շատ չկպչի ձեռքերիս, բայց դե դուք որոշեք արդեն ոնց դուք եք ամենում, ուզում եք ձեռնոցով, ուզում եք առանց ձեռնոց, դա ձեր որոշելն է։ Այստեղ մտնում եմ այս ալյուրը եւ սոդան, ու սկսում ենք այսպես հավեսով խաղալ ու սարքել, ոնց են ասում, մի քիչ հայերենով ճիշտ ասած դժվարանում եմ, պիսոչնի խմոր, հա? Տենց են ասում, կոմենտարիաներում գրեք, բայց չի կարկոցեք, հա, ճիշտ ասած ֆրանսերեն գիտեմ, ռուսերեն գիտեմ, բայց հայերեն չգիտեմ,
Երևի նրանց է, որ մեր հայերի մեծ մասը երևի թե միշտ ասում է պիսոչնի խմոր։ Սլայանի խմոր չեն ասում շերտավոր շատերը։ Լավ, ինչևից է։ Նայեք, ուրեմն ինչ է ուզում ասել։ Երբ որ կարակը սառը լինի, այդ դեպքում ձեր խմորը կստացվի, բայց կստացվի ավելի սենց փխրուն, հա, ավելի խրթխրթան խմոր կունենա, քան ավելի փափուկ սենց բուլկին համապատասխանող խմոր։ Դրա համար ցանկալի է իհարկե որ կարակը լինի տան ջերմաստիճանի եւ այսպես ձեզ համար չորչափով ռելաքս հակաստրեսային ինչ-որ մի շարժում սարքում ենք մեր կարակը, հավասարացնում ենք այլուրին սիրելիներս։ Ուզում եմ բոլորից խորին շնորհակալություն հայտնել թե բաժանորդագրվելու համար, թե կոմենտարյաների համար։ Իրոք ես շատ զգացված եմ ու ես չէի պատկերացնում, որ մի փոքրիկ ժամանակահատվածում կունենամ այդքան լավ ու համով հետևորդներ, որոնք չեն զլանում եւ գրում են միմիայն լավ բաներ, աջակցում են, շնորհակալ եմ ձեզ շատ։ Իրոք չեմ փոշմանում, որ սկսեցի իմ հայկական ալիքը, երևի թե ավելի շուտ պետք է սկսած լինեի, ուղղակի այս վախը մեջս որ կստացվի թե ոչ, հետաքրքիր կլինի թե ոչ, ոնց որ ինձ միշտ կանգնացնում էր այդ որոշումից, բայց հիմա չեմ փոշմանում, շատ շնորհակալ եմ։ Այո, պատրաստ է, նայեք ինչ փամփլիկ, հավասարաչափ են, հիմա այսպես մի հատ փոքրիկ բաժանում ենք այսպես պատերին, մի քիչ սենց տեղ ենք թողնում, ավելացնում ենք սոդան ու արագ խառնում ենք։ Ես գիտեմ, որ հիմա մոդա է, ասում են, որ չորը չորի հետ, թացը թացի հետ, բայց ես միշտ սոդան խառնում եմ մածունի հետ նախ որպես այսպես փրփրում է, տեսեք, կամ ստուգում եմ սոդայի աշխատականությունը, աշխատում է սոդան թե ոչ, այսինքն ակտիվ է թե ոչ, նայեք ինչ ակտիվ արդեն փրփրեց ու բարձրացավ, համերից դուր է գալիս այդ պրոցեսը, արդեն ինքներդ որոշեք, ինչպես դուք եք ուզում, այնպես արեք, պես մի փոքրիկ գթալով ինձ օգնում եմ, որպեսզի անմիջապես չկպչի, չնայած ձեռնոցներով եմ, բայց ամեն դեպքում քան էլ հաճելի չի, երբ շատ է կպնում խմորը ձեռներին, դրա համար գթալով ինձ օգնում են, հետո մի քիչ ձեռքերով կհունցենք հենց ամանի մեջ ու հետո տեղափոխում ենք սեղանին կամ այն վայրում, որտեղ որ պատրաստվում եք հունցել ու հունցում ենք արդեն այդպես ու արանքում ստուգում ենք, միգուցե մի քիչ ալուր պահանջի մի 20 գրամ, 30 գրամ, դա ընթացքում արդեն կերևա, եթե կպահանջենք ավելացնենք, չէ, ապա չէ, ոչ, ապա ոչ, վերջ, ներգթալով չի լինում, հանում են գթալը, անցնում ենք ձեռքով, սիրելիներս, ճիշտ ասած մի քիչ լարվում եմ, բառերը մեկ-մեկ մոռանում եմ, հետո ինքներս էլ ամենօրյա կյանքում մի քիչ այլ կերպ ենք խոսում, ինձ թվում է բոլորդ էլ կհամաձայնեք իմ հետ, միգուցե կան մարդիկ, ովքեր խոսում են 100% գրական հայերենով, հա, բայց մեզ մոտ մի քիչ ցավոք սրտի խառնա, համ ռուսերեն բառեր կա, համ հայերեն, համ ֆրանսերեն, ես որ կբացվեմ, խոստանում եմ։ Վերջ, ինձ տեսեք ստեղ խունցեցի խմորը, ինքը լավն է, բայց իմ կարծիքով մի փոքրիկ ալյուր է ինձ պահանջում։ Շատ աննշան, որպեսզի սեղանի չկպչի խմորը։ Նայեք։ Այստեղ ունեմ կիսավաց, այսպես նայեք, այնքան որ մի փոքրիկ հատված, այսպես նայեք ձեզ շատ չխանգարի, ու տեսեք խմորը ցույց տամ, որպեսզի հասկանաք և պարզ լինի,
մաքուր դուրս եկավ։ Եվ այսպես այնքան որ ինքը արդեն լավն է խմորը, տեսեք, փոքրիկ փոփուկ։ Այնքան որ որպեսզի հունցելու ընթացքում չի սեղանի, նույնիսկ կարելի ասել ես շատ դալուր արեցի, կարելի է մի քիչ հանել, այսպես, եթե կպահանջի կավելացնեմ։ Այսպես մեզանից դեպի դուրս, մոտավորապես մի 3-4 րոպե, հա, շատ հունցելու կարիք չունի, ինքը արդեն հունցված խմոր է, կարելի ասել։ Ուղղակի զուտ, որ մի քիչ էլ սենց հավեսով խաղալ, ինքան փափուկ խմոր է, շատ էլ սիրում ես խմորը։ Ու շատ հեշտ խմոր է, մեջը ձուտ չի գնում, ինչ-որ ավելորդություններ չի պահանջում, խառնել, թողնել, ասեմ ձեզ, որ կարելի է խմորը, ուրեմն, սիրելի ես։ Խմորը անելուն պես կարող եք թողել խալաձիրնիկում 3 օր։ Եթե ուզում եք ավելի երկար, ուրեմն խոլոր։ Սարցարան, հա, սարցարան։ Ես նույնիսկ եղել է դեպք, որ արդեն պատրաստել եմ, կտրտել եմ, չեմ թխել, դրել եմ խորոտ, սարցարան, ու երբ որ ինձ պետք է եղել, ես հանել եմ հետ այգել ու թխել եմ, այդպես էլ է եղել, նույնիսկ անցած տարի երբ մենք Հայաստան գնացինք, որպեսզի ամուսնուս Գաթան չպակասի, որտեղ մեզ հետ չկարողացավ գալ, արել է այդպես, թողել եմ, մեր իրան հանել, մի քիչ հետ բերել ու թխել ամենը 20 րոպեով պատմություն վերջ, չիս տամ դես, հայք իշլապ խմոր է, պահոտ է։ Հունդը ես միշտ բաժանում եմ երկու մասի, լինում ա, որ մի մասը թխում եմ, մի մասը դնում եմ, ասեցի խալադենի կամ սարցարան, բայց այսօր ամբողջը կթխեմ, ամուսնուս աչքը լույս ու կտանեմ աղջիկներին Վարշավի իրանց հյուրասիրեմ։ Ճիշտն ասած իրանց հետ այդքան մոտիկից ծանոթ չեմ, ընդամենը մեկ անգամ եմ եղել, մի քանի անգամ հանդիպել ենք ինչ-որ առիթներով ռեստորանում, մեծ առիթներում, իրանք ինձ հիշում էին, ես շոր անկեղծ ասեմ, չէ չհանեմ, որտև վերջ, կիսում ենք երկու մասի, եկեք ձեզ մեկ շտերից էլ կիսած ցույց տամ, նայեք ինչ լավ ծակոտիներ ունի խմորը, շատ լավն է, իրոք շատ լավ խմոր է ստացվում։ Եվ այսպես այնքան որ սենց հավաքվում գունդ եմ սարքում, կարող ենք թողնել սառնարան միջև խորիզը պատրաստենք, կարող եք թողել սեղանին, եթե շատ շոգ չի։ Հիմա նայեք, ես այսպես կանեմ ու թողեմ սառնարանը միջև ձեզ հետ կպատրաստենք խորիզը ու հետո արդեն կացնենք թխելու։ Ինչ, կարակը հարեցրեցի, ուրեմն կարակ մեզ անհրաժեշտ է 350-ից 400 գրամ, արդեն որոշեք ինքներդ խորիզը շատ եք ուզում, թե քիչ։ Այսպես, պեսոկը 300 գրամ է, նույնպես, եթե շատ քաղցր եք ուզում կարակ ավելացնեք, եթե աննշան եք ուզում քաղցրություն զգաք, ուրեմն ընդհանրապես պակասացրեք։ Այս չափը իմ համար ամենալավ չափն է, այսինքն համային առումով, այսպես խառնում ենք, խառնելուց հետո ձեզ ցույց կտամ։ Նայեք, որ պեսոկը լցնում եմ, դեռ յուղն է, հա, ավելի երեսը, քան թե պեսոկը, այդ ձևի զանգված ենք ստանում, վերներս։ Կարող եք մի քիչ խառնել, որ պեսոկը հալի, բայց անհրաժեշտություն չկա, որտեղ թխելու ընթացքում խառնվում է, ստացվում է դες, ոչ մի պեսոկի հատիկ չի ընկնի ձեր ատամի տակ։ Վանիլը ստեղը լցնում եմ ավելի ջրիկը ու բուրբոնի արամատով, կարող եք այն վանիլը, որը որ դուք եք նախընտրում, արդեն ինքնուրույն, իսկ ալյուրը հիմա ուշադրություն, ուրեմն ալյուրը լցնում ենք աշկաչափով, որպեսզի ստանանք, ցույց կտամ զանգվածը, տենց ավելի ճիշտ կլինի։ Պես ալյուրը աշկաչափով շուր ենք տալի մեջը, մոտավորապես մի 200 գրամ լցնում ենք, դա հաստատ, ու խառնելու ընթացքում նայում ենք, մենք պետք է ստանանք կպչում, սենց պլաստիլինատիպի խմոր, այսինքն մեղրով տորթը գիտեք, խմորը երբ որ անում եք մեղրով տորթը ինչպիսին ա լինում, սենց կպչում ձեռքերին, բայց չոր չէ, շրվող չէ,
այդպիսի մի զանգված պետք է ստանամ, վեսը ես ցույց կտամ։ Լավ խառնում եք, կարող եք ալյուրը բովել, բոված ալյուրով էլ շատ համեղ ստացվում, ես շատ եմ պատրաստել բոված ալյուրով, նույնիսկ ամպույզ եմ մեջ ավելացնում, ու շատ համեղ է ստացվում, բայց այս անգամ այսպես շատ ենք սիրում մենք, առանց ոչ մի շատ գործողությունների։ Ավելացնում ենք մի 100 գրամ ու խառնում ենք, դուք մի քիչ ավելացրեք, եթե առաջի անգամ եք պատրաստելու, որպեսզի հանկարծ շատ պիտ չստացվի, եթե շատ պիտ ստացվեց, ուրեմն սկան պետք է կարակ հալացնեք, նորից ավելացնեք, բրից պեսոկ ավելացնեք, արդեն մի քիչ դառնում է երկար պատմություն, դրա համար ավելի լավ է քիչ ավելացնեք։ Իսկ հենց սկսում եք խառնել, արդեն դժվարանում է խառնելը ձեռքով, զգում եք, որ մի քիչ արդեն ձեռքը ձեր դժվար է պտտում մեջի զանգվածը, համարյա պատրաստենք այս ձևի խմորը, խորիզը։ Ու հենց այս, այսինց հա երևի, հենց այս զանգվածի եք հասնում, այսինց, ավելացնում եք մոտավորապես մի 50 գրամ։ Աշկիս ես կոնկրետ գիտեի ինչքան ինձ ալյուրապետ։ Այնքան եմ պատրաստել արդեն, ասել աչքերը փակ կարելի է պատրաստել։ Այսա վերջնական ցույց կտամ իհարկե խորիզի պնդությունը։ Եվ մեզ հետո անհրաժեշտ կլինի 1 հատ ուձու։ Դա որպեսզի մեր կաթան լինի փայլուն, սպնա։ Տեսեք ինչքան դժվար եմ խառնում։ Ինձ չի որ շատ դժվար է, բայց երևի ես էլ այդքան շատ ուժեղ աղջիկ չեմ։ Իրականում այդպես է։ Ահա հիմա այսպես բերեմ մոտիկից ցույց տամ ձեզ։ Նայեք, հոպ։ Տեսեք ինքը պահում է, ու եթե ես ուզենամ իրանից կարող եմ ստանալ այսպես ոնց որ գունդ, հա։ Տեսեք։ Այսպիսի։ Ձեռքերս յուղոթեցի։ Այսպիսի զանգված պետք է ստացվի։ Մնաց վերջնական էտապը ու մեր գաթան արդեն գրեթե պատրաստ է։ Գաթան թխում ենք 180 աստիճան, վերև ներքև միացրած, վենտիլյատորով, մոտավորապես 20-25 րոպե, բայց միշտ նայում ենք, գաթան պետք է ստացվի նուրբ մուկ ռոզվի, այսինքն սենց ոչ շատ բաց, ոչ շատ մուկ, երբ որ շատ եք թխում, ինքը ճիշտ ասես տեսքը սենց կարմրուկ ա լինում, բայց չոր ա լինում, դրա համար սենց մեջտեղում պետք է թողնեք, որպեսզի գաթան լինի համ գեղեցիկ, համ էլ դրա հետ մեկտեղ փափուկ։ Իմիջիալոց այս գաթան մեկ շաբաթ կարող եք թողնել սեղանին, իհարկե փակ տարայի մեջ, ոչինչ չի լինում, համը չի փոխում, չի հնանում, մեկ շաբաթ արտակարգ մնում է, նենց որ չեք փոշմանի որ պատրաստեք։ Այհա եւ սկսեցինք։ Այստեղ մենք ունենք մի փոքրիկ ալյուր, հիշում եք, մեր խմորի գույնը, ինչ էլ հասցրել սարչի, որ ճիշտն ասեմ, բայց տեսեք չի կպչում տոպրակին, այսպիսի խմոր պետք է ստացվի, շատ լավ խմոր, շատ։ Նորից մի փոքրիկ սենց երեսից եմ ցանում, որպեսզի գրտնագին չկպչի, նույնիսկ ինքան փափլիկ է, նայեք, որ կարող եք ձեռքերով բացել այդ խմորը, այսպիսի լավ խմոր է ստացվում, փոքրիկ, նայեք։ Ինչպես կասեին ֆրանսիացիները, voilà, և անցնում են գործի։ Նայեք ինչ հեշտ է բացվում, ընդհանրապես խնդիր չի առաջացնում է բացվելու ընթացքը, այս ձևերը այսպես բացում ենք, որպեսզի հաստ չմնա, ոնց որ հավասարաչափ ենք սարքում, անմիջապես թեքում ենք այսպես, մի փոքրիկ խմոր ալյուր, չնայած չի կպչում, բայց ապահովությունը լավ է։ Եվ բացում ենք մոտավորապես 3 մմ-ի հաստությամբ, պես ասեմ, կփորձեմ մոտիկից ցույց տալ ձեզ։
Ժամանակ առ ժամանակ թեքում ենք խմորը և բացում ենք։ Ծերերը փորձում ենք հավասար գնի ընդհանուր խմորին։ Եվ այստեղ տիկին Սերինեն հագնում է իր մեկ ձեռքին ձեռնոց հոլիդի համար։ Ու այսպես սկսում ենք տարածել։ Հորիզը բաժանում ենք իհարկե երկու մասի աշկաչափով արդեն։ Ընթացքում կերևա պետք լինի ավելացնել։ Ու այսպես փշրելով մի քիչ տարածում եմ, տեսեք, ինքը չի փշրվում։ Դրա համար այս խորիզը ինչով է համով, որ ինքը շատ փափիկ է մնում ու հետնել չի փշրվում, չի խրթխրթում ատամի տակ, ինչը որ ես տանել չեմ կարողանում ճիշտ ասած, այսպես։ Ու հետո ուղղակի ձեռքի օգնությամբ մենք կկպցնենք խմորին, ոնց որ մտցնես խմորի մեջ, հա։ Այսպես մի քիչ տարածում ենք, որպեսզի ծերը վերջնական այդ եզրը չենք շատ առաջ գնում, պետք չի։ Կթվա քիչ է, չէ՞, ասենք կասեք, վայ, համարյա խորից չկա, բայց թխվելու ընթացքում նախ ինքը տարածվում արդեն իր կտորի մեջ, երկրորդն էլ քիչ չի, հավատացեք։ Ուղղակի ասում եմ, պեսոկը նայեք ձեր ցանկության շաքարավազը, ինչքան եք ուզում։ Ու այսենց անցած անգամ երևի ցույց եմ տվել, տեսել եք, այսպես տարածում ենք։ Արդեն շատ է քիչ ընթացքում երևում է, անդերից կարող եք վերջնել ավելացնել արդեն աշկաչափով, ես չեմ կիսել հավասար, որ ճիշտն ասեմ, դե ավելի շատ է, բայց հեսա կտեսնեք, այսպես, ոնց որ մտցնեք խմորի մեջ, մի վախեցեք, սեղմել, ոչինչ չի լինում, այնտեղ արանքում եթե զգում եք, որ մի փոքրիկ արանքներում պետք է էլի, այսպես ավելացնում եք, շատ պետք չի, նորից եմ ասում, թխելուց ինքը տարածվում է։ Այստեղ շուտ եմ թխել։ Վերջ, նսա, հատատենք։ Ձեռնոցի հանեմ, կուլդուրական ձևով, հետո նորից կօգտագործեմ։ Ու այսպես ռուլետի պես պատտում ենք։ Ձեզ երևում է, չէ՞։ Այսպես։ Այսպես մեկու մեջ տնտմբացնում ենք, որպես մի քիչ տափակի։ Այսպես։ Շատ լավ խմոր է ստացվում, սիրելիներ, շատ։ Այսպես տափակացնում եմ, հետո ծայկրտում եմ։ Ճիշտ է, որ կտրտում ենք պարտադիր չի ծակրտեն, բայց ես անում եմ միշտ, արդեն դուք որոշեք ինքներդ ոնց կուզեք։ Ես ունեմ այս զիգզագատիպի նանակից, որով կտրում ենք դդումի մուրամա, կաբաշկայի մուրամա, ու կտրում ենք արդեն, կուզեք փախլավաձև, կուզեք եռանկյունաձև, ես սիրում եմ եռանկյունաձև, իմ կարծիքով ավելի գեղեցիկ ու նույնիսկ համն է իմ համար տարբերվում, որ ճիշտն ասեմ։ Չգիտեմ, չեմ կարող բացատրել, չնայած երկու ձևն էլ անում է, բայց այս ձևը ավելի եմ հավանում։ Նայեք, տեսնում եք, որ կտրում եք, ոչ մի բան չի թափվում արանքներից, այսինքն խորիզը ինքը իդեալական է։ Մինչև մի գունդը դնում եք թխումը, հաջորդը պատրաստում եք, և մեկը արդեն պատրաստ է լինում դուխովկայից հանելու։ Պատկերացրեք այդպիսի արագ ստացվում է ներկայացում։ Ես ուղղակի մի քիչ խոսալով երկար տևից, թե չէ ընդհանրապես ավելի արագ է լինում, հավատացեք։ Վերջ, վերցնում ենք վրձին,
դրում սպիտակոցի հետ լավ խառնում ենք։ Այլոց էլ այստեղ ոչինչ վերջ և անցնում ենք գործի կարող եք գցել առաջին շերտը թողնել հետո մի հատ էլ երկրորդ շերտ գնալ կարող եք և մեկ շերտով բավարարվել արդեն ինչպես որ դուք կկամենաք ես նայած ժամանակ ու նայած եթե զգում եմ որ ձուն ավելացել է թողնում եմ մի փոքրիկ չորանում ավրեն մի հատ երկրորդ շերտել եմ անցնում ճիշտն ասած նենց չի որ դրանից մեծ փոփոխություն ա լինում բայց զուտ որպեսի չթափենք ձուն ու արդեն տալիս ենք մեր գաթայի ամենաճանաչված ուզորը դա պատարագահով ներքև հետո այսպես ներքև հետո այսպես պարտադիր չի բայց ցանկալի է գեղեցիկ գաթա ստանալու համար կամ էլ դուք արդեն ձեր ուզած նախընտրած ուզորը ինչ որ դուք եք սիրում պես էլ արեք ինչպես ասեցի թխում ենք 180 աստիճան արդեն ջեռոցը ես միացրել եմ վերև ներքևը միացրած մեջտեղում ենք դնում թխումը 20-ից 25 րոպե նայում ենք անպայման պատրաստ լինելուն լավ դեռ չի գնացին գաթան դե ինձ սիրելիներս գաթան պատրաստ է այնտեղ սարճում է մնացածը ես արդեն դրել եմ գեղեցիկ տարայի մեջ ափսեի մեջ ասում եմ ձեզ ցույց տալ մոտիկից սպասեք բերեմ ցույց տամ ինչպես կասեր իմ շատ սիրելի տալոջ աղջիկը մեր գեղեցկություն մեր հրաշք մանուլս թե նայում ես հատուկ քո համար պամպլիկություն ենք ստուգում մեկ օխ ոնց կարելի է չուտել էսի վայ չուտողին վայ չպատրաստողին, հա, այդքան տանջվել ռեցեպտը ցույց եմ տվել, ուզեք չուզեք պետք է պատրաստեք ու անպայման գրեք կոմենտարիաներում դուր եկավ, դուր չեկավ, համեղա թե ոչ, չեմ կասկածում որ համեղա Նե, ուֆ անուշոտ ունի անպայման կուտեմ սուրճով հարճում ու հայդե իմ ապագա հարսիկը ինձ համար սուրճի բաժակներ է բերել շատ գեղեցիկ քանի որ մենք շատ ենք մեր սուրճը հայկական ու մեզ բազմիցս տեսել է ինձ ու ամուսնուս սուրճ խմելուց բերեց ասում ասենց ամաչելով շատ ամաչկոտ աղջիկ է իրեն շատ եմ սիրում ասում է դիսի որ ասում է միասին կոֆե խմեք այսպեսին է Aranz բնակիա ֆրանսիական ոճի է ինքը ոնց են ասում նկարչուհի, հա, Մանեի նկարներից վերցրած պրինտ է ոնցոր այստեղ է որ տնակ է, կին է, երեխա է, չգիտեմ երևի թե չի երևված ես այսպեսի գեղեցկություններով մենք այսօր սուրճ կխմենք ես և իմ ամուսինը թե ինչ ձեզ ասում եմ Շատ շնորհակալություն, որ դիտեցիք, հուսով եմ շատ երկար ձեր գլուխը չտարալ, հուսով եմ կպատրաստեք ու անպայման կգրեք, ձեզ դուր եկավ թե ոչ, բոլորիդ ինչպես միշտ։ Պաչիկներ եմ ուղարկում, միշտ հանդիպում։